Ես ճիշտ հասկացա, որ տակովանս թողեց մարտի արթան։ Հա, դա շարունակ։ Այսինքն նա անցած տարի պետք է անենք, չհասցրինք, էս արին։ Չէ, էս մի 27.5 կիլոմետր 10.5 հովային արելա, վերևից են ավել դար։ Չէ, սա նրա հետերս թե սա արան։ Չէ, երկու առանձին ծրագրեր էին, նա առանձին, ես գյուղեն առանձին։ Չէ, որ թվի չի սարքում։ Տոնոս շրջույի եք թվի սարքվելա, 2000 թվից կարելի ասել գրեթե չկա։ 40 տարի է։ Այսինքն սարքից հետո ռեմոնտ եղել է, ծողային, մենակ ծողային։ Շատ լավ։ Ընդհանուր 3.5 կիլոմետր է, բոլոր գյուղերը իրար հետ 4 գյուղ են հանրապետական մարզի ապա ճանապարհի միացնող բոլոր 4 գյուղերը մի ճանապարհ։ Այս 4 գյուղը միացնում է ճանապարհը։ Բոլոր 4 գյուղերը ասֆալտապատում են։ Այսինքն sense մարտանի ճյուղերը։ Որոնք են։ Մեկ էսա։ Մեկը մարտը։ Մարտը։ Մեկը մարտը։ Անձորը լորոտը։ Նրանք արած են թե արում։ Մեկը արած է, երկուս ամբողջապահարված է, այս ծրագրի պես։ Երրորդի աշխատանքները մոտ 48% իրականացված է, չորրորդը դեռ չեն սկսել։ Նշանարարը հերթականությամբ անում է մարտը։ Մարտաթանը 17.5 կիլոմետր վերջի հատվածի ցողային աշխատանքների մոտ 90% արդեն արձավարտված է, տեղադրվում է կապազան օճային երթաշը, ֆոտոգրաֆիկ 6 կիլոմետր տեղադրված է, արհեստական կառուցվածքը զուգահեռացվել է 70%-ով։ Շուտով կտեղադրվի շրջանի 17.5 կիլոմետրը։ Երբ ենք նախատեսում ավարտել։ 18.5 կիլոմետր նախատեսում ենք այս տարի ավարտենք, կախնի փոքր ստեմոկ Տնտեսական ակտիվությունը ակտիվությունը կբերի։ Շատ մեծ գործ է նաև։ Մեր շինարարներից մենք շատ գոհ ենք, շատ։ Մենակ մի խնդիր, յուղի մաս, որ ջրջում։ Դետ էլ հաջորդն է ջրի հարց պետք է լուծենք։ Հա, օրինակ քաղաքից գալիս ենք, երկորով, բայց դու շատ միջան, չի հասնում։ Այս տարի, մյուս տարի այն տակի ճանապարհն ենք սարքենք։ Բայց ջրի հարցը ո՞նց է լուծվում, որտեղից է ջուրը գալիս։ Մեր գյուղի 4 կողմը շատ ջուր ունենք, բայց պտի, հա, բասեին ունենք, պտի, չի հերիք, հա, պտի բասեին ջուր շատ մտնի։ Բայց բասեին կա, հա, հա, երկու հատ բասեին ունենք գյուղը։ Իսկ բաները, համակարգը քայլված է, այսինքն ներսի համակարգը պետք է փոխվի, թե դեպի ջրամբար ամբար ջուր պետք է բերվի։ Ջուր պետք է բերվի, չունենք մոտակատարածքը, չունենք, այս չոր եղանակների պատճառով էլ ահագին քիչացել է, շատ սակավաց է։ Հիմա խնդիրը նրանում է նրանը, որ ջրաչափեր դրվի, տակից եկած սենց ավանդույթ հատար, ով որտեղից հասցրել միացրել է, տենց է մնում է, բնակչության 10% ջուր ունի, 90% ջուր ունի։ Բայց ջրաչափերի հարցը պետք է լուծվի, որ բան է։ Որ բավականաչափ։ Բայց ձերի գործն է տենց հար։ Ձերի գործի վերջը միշտ էլ է։ Ես քաղաք Վանաձորից եկել եմ երկու օր, բայց ջուր չկա։ Բայց զատո ասֆալտ ունենք, հա, այս ասֆալտի շնորհքը գլխավորը դուք եք, պարոն վարչապետ, որի համար աստուչապ շնորհակալ ենք ձեզ, շատ։ Բայց հիմա ասենք, օրինակ, Վեոլա ջուրը պատրաստ է գյուղի բանը վերցնի, ջրի կառավարումը։ Չէ, չէ, ոչ առաջ չէ կարողել, հետո ոստեր ունենք, որ շատ ժամանակ լավ չի կառավարվում, էլի։ Դե բայց ա պրոբլեմ, այսինքն ցանցերը, վճարումները, հավաքագրումները, դրանք պետք է
համապարփակ ծրագիր ունենանք, որ կարողանանք լուծենք։ Ուղղակի ջրի քանակը քիչ է, էլի։ Դե Ժորջան, դա ծախսը։ Հա։ Այդ ծախսը պետք է արվի, ծախսը շատ լավ արվեց։ Հետո որ ջուրը բերվեց, նա ասում է, որ պետք է ջրաչափեր դրվի, որ այսինքն մարդիկ կան են շատ գյուղերում կա, որ ասում ենք դե ժողովուր ջրաչափ պետք է դնենք եւ այլն ասում են, հա, չհասկացանք, մեր սարերի ջրի համար փող է ուզում։ Իրականում սարի ջրի համար չի փողը վերս ուզվում։ Ուզվում է ջուրը սարից տուն հասցնելու համար։ Այսինքն իրականում ջուրը ջրի է, ջուրը փող չարժի։ Փող արժի այդ ջուրը այն սարից բերել հասնել այն տուն, ապահովել է ջրի անվտանգությունը, որ հիմա ջուրը հազար ու մի բան կա, որ մարդ իմանա, երկրորդն էլ անխափանությունը, որովհետև եղել է, չէ՞, ժամանակին եղել է։ Հիմա իսկ այդ գումարները, որը քաղաքացիները տալիս են, դա էլ ընդհանրիկ սպասարկման ծախսերը, որ հլը դա ամբողջ ծախսը չի բարան։ Դրա համար շատ կարևոր է հիմա տեսեք այս ճանապարհները, որ մենք կառուցում ենք, նաև ինչ ենք մենք ուզում ասենք այս առիթով մարդկանց։ Մենք անդադ ասում ենք, ժողովուրդ ջան, պետք է հարկերը վճարեք, տուրքերը վճարեք, եկ վճարեք, որովհետև դա ձեզ համար է ծախսում։ Ձեզ համար է ծախսում, ասենք հիմա օրինակ, եթե Հայաստանի բյուջեն չմեծանար 2018 թվականից մի միլիարդ բանի դոլարից ավել բյուջեն մեծացել է Հայաստանի, այդ միջոցների հաշվին է։ Չէ, ժողովրդի շնորհիվ, աշխատող մարդու շնորհիվ, որ աշխատել են, հարկերը նորմալ վճարել են, այդ հարկ ու տուրքն է դառնում ճանապարհ, դառնում վերջը ջրագիծ, լուսավորություն։ Հիմա նույնն էլ առաջին այդ ժողովրդի հետ պետք է խոսա։ Հա, մենք մեկ է վաղ թե ուշ լուծելու ենք ջրի հարցը։ Մենք ձեզնից ինչ ենք ասում, ասում ենք դնենք այդ օգտագործված ջրի համար վճարեք, որ այդ բան չլինի, էլի, միամսվա հարց չլինի, 10 տարով լուծվի, հետո 50 տարով, 100 տարով, ընդմիշտ այդ հարցը լուծվի, որ ասենք հաջորդ սերունդն է չկանգնեցի, վայ բաջոր չկա, բա ինչ անենք, այս ամբողջ խնդիրը։ Կրթահամալիրանը ասեցիք վերջի նիստին, բնու Պաշինյան, շատ ուրախ են, որ կրթահամալիրանը հուս ունի, ստեղա կառուցվելու թե մոտակա, ստեղ ասեցի, դուք կառավարության վերջի նիստը ասեցի, մարզադահլիճ ունենք, մարզահրապարակ ունենք, հա, դե լավ է, դե կնորոք Երևանից քաղաք, կնորոք են կողքի գյուղերի երեխեքի համար տրանսպորտ էլ կլինի, կգա, կընտրանք էլ ունենք, ամեն այստեղից են ներքևի թաղը ճամփին լավը չի լավ։ Հենց մի ռոպե էլի հերթո։ Այս գյուղերով ճանապարհ որտեվից է քանդած։ Սովետի գա։ Անսուներ գտավ։ Հենա ոչ արյան։ Ոչինչ այն բանը, այդ էլ համայնքը սուբվենցիայով փողոց բանը։ Այո, համայնք երեկավար խոստացել է։ Սալիկներով, քարով։ Այնտեղ ասֆալտան էլ գյուղի միջի ճանապարհներ չար։ Սալիկներն էլ չի։ Չէ, մի 10 ավտո շիբին էլի, այնքան եղբայր չէ։ Գերեզմանը սա։ Չէ, շիպինը լցնենք անձրևը տանի։ Կատոկը որով գնա։ Չէ, շիպինը լցնենք անձրևը տանի, չի լինի։ Համայնքը սուբվենցիայով, այդ էլ կառավարությունը ինչքան է ֆինանսավորում դա։ 50% թե 40%։ 60-40 կառավարություն։ 60% էլի փող կառավարությունն է տալիս։ Այդ սալիկներով, այդ տուֆով որ սարքում են, շատ էլ սիրուն ճամփեք ասած։ Շիպինը հեշտ է։ Այ այդ կներեք, այդ գործելակերպից մենք ընդհանրապես պետք է հարաժարվենք։ Հիմա ինչ որ ասում եք, հեշտ բան ասեմ, դավայ 3 գրուզավիկ շիպին բերեք, այդտեղ գցեք այս մարդու ասած անենք, սելավը գա տանը, այդտեղ բաշիպին դե, բաշիպին ինչի՞ մտի ճամփին, սպասի, նստի, սպասի, պարզավոր չի սպասի։ Մեկ ուրիշ հարց, այս անելա լավ արեք, արեցիք, շնորհակալ ենք, բա հետագա եմ, որ եկել եք ձեր նպատակը մեր գյուղի հարցով, ինչ որոշումներ ունենք։ Որոշումը առաջին ճանապարհը ինչի համար է սարքում։ Այս ճանապարհը որ սարքվեց, ես նոր էտ էի մտածում գալիս։ Հիմա հաջորդը մեր հետևից գալու են, առաջինը անխուսափելիորեն գալու են տուրիստական ընկերություններ։ Գալու են տենանստեղ ինչ կա։ Ինչ կա նայելու։ Չաթին դաղի լեռներ։ Չաթին դաղի լեռներ։ 5000-ի գյուղն է։ 5000-ի վրա մեր գյուղն է։ 5000-ի վրա է գյուղն ասա։ Են լերն են, որ Սարյանը նկարել է, դրան դրամի վրայի նկարը, դսերից նկարել է, հլմած 5000 դրամ, 52 թվի մարտիրո Սարյանը, այո, այդ դարձերից, այո, այո, Սարյանի առաջնեք կանգնած, այո, այո,
Esel gyughna. Bas hitelku tsare. Stermiki chapazansnera tarniknere bolor karvir. Ai himitra amar pdi tarniknere ban sirun karvir erni vor es zer gyughi u pastoin amen amets reklam. Martik aselven uzmek gnan kes gyughi. Yev zbosashrjiknere pdi gan zbosashrjiknere matsuna panira hyratum petka sarkek. Ուճուր արտադրություններ, սրճարան եւ այլն եւ այլն։ Մեր շեֆությունը վեր կան քձերը։ Այս ճանապարհը սարքեցինք սուբվենցիայով էլ սարքեք։ Արդեն գյուղի շեֆությունը դուք պետք է վերցնեք։ Կառավարությունը ջրի մեծ ծրագրերը կառավարությունը պետք է ջրի հարցը լուծենք, ճամփի հարցը լուծեցին։ Այն մնացածը արդեն պետք է մարսպետարանը կառավարությունը օգնի մարդկանց հոսքը սկսել։ Նախ այս ճանապարհի շնորհիվ գյուղացիները, որ հիմա գյուղում չեն ապրում, ավելի հաճախ են գալու։ Սկսենք դա։ Այո, բնականաբար։ Դա իր հերթին խանութի ծառեվտուրա, եսի մինչա ներդրում այդ։ Իրանց պապական տները վերանորոգեն, հյուրատուն կսարքեն։ Միանշանակ, բա սենց։ Մեր գյուղը բնությունը բավարար չէ լավ։ Դե որտե՞ղ լավ չի։ Լորվա մարզում թամպես Հայաստանում բոլոր տեղերն էլ լավ է։ Այստեղ լորից գերեն լավ։ Պարոն Վարդապետ, կարելի է։ Պարոն Վարդապետ, եթե կարելի է։ Թումանյան համայնքից ենք, մենք նաև մեզ հետ ներկա են Թումանյան համայնքի քաղաքացիական պայմանագրի կուսակցության ավականու անդամներ, խմբակցության անդամները։ Մենք հատուկ եկել ենք ժողովրդին շնորհակալություն հայտնենք, որովհետև այս անհաս երազանք է մարդկաց համար, կոնկրետ այս մոտ կորի շրջանի ժողովրդի համար։ Ինչպես ժամանակին ասվել է չի արվել, նույնիսկ մենք ժողովրդը պատմություն ունենք ատակի տեսքով, որ նույնիսկ ծննդաբերության քար կա այստեղ, որ մարդիկ մինչև ծննդատուն ճանապարհների պատճառով չեն կարողացել հասնել, ու այդ քարի մոտ են ծննդաբերել նույնիսկ։ Այսպեսի այո, այլա տուրիստական բան դարձնել։ Այնպես որ ես ժողովրդի առնից ես շնորհակալություն եմ հայտնում։ Շնորհակալ եմ։ Ասեք։ Պարոն Վարդապետ, քարին դիվարչական ղեկավարն է, նորին գտնվում։ Ուզում եմ այստեղ տարած Սարգսյանը որպես հարց կաթի մտերմա վերամշակման լուր թվով արդի մոտավորապես 6000 գլուխ քոչերի դրամանսը ու հիմնականը մսում դուքսը կատմշակումա տնային բանը որքան էլ որ ուզեցին մտերողներ եւ այլ ներգրավել ինչ են ասում մտերողները հիմնականը ջերքի արտադրանքը դիտի մարդը դա չենք անցել ծառայությունը հետո շատ քանակ կա որ բնակի չէ, այդքան եկամուտքի ստացել։ Խանութներ են փոխանակելով, խափելով։ Դա մեր մի ուղղությունը խելացի անաստանգորեն։ Հա, ինչ անեմ։ Խնդրանքս, եթե կան մեծ մասշտաբի գործարաններ, որտե՞ղ տարածվում։ Մեծ մասշտաբի գործարանները այդ կաթը չեն ուզում, որովհետև այդ կաթը որակի քննիկալու է։ Պետք է խելացի անաստանգորների ծրագրով պետք է օգնենք դնենք երկրորդը։ Այդ տուրիստները որ ասում են, բայց դե ասում, դի կան կաթ առնեն, մածուն առնեն, հյուրատներ ունեն եւ այլն։ Այդ կաթը ինքը անընդհատ խնդրեմա եւ մթերմա եւ գնի, որովհետեւ ինքը որակական խնդիր։ Չանոց։ Դա մի հարց է, էլի որ մենք դուք ձեր խոսքի մեջ ասացիք, որ այդ կաթի սարքերը մեզ համար անհասանելի են։ Մենք ունենք լիզինգի ծրագիր, ինքը 400,000-ից մինչև 1 միլիոն դրամ է ընդհանուր առնում։ Եվ հենց սարքավորումը ինքը առանձին, հա, առանձին։ Իրենք 20%-ը վճարելուց հետո դուք կարողանում եք արդեն կաթի քանակը բարձրացնել, որակը բարձրացնել, սառնարանել հետո։ Հաջորդը սառնարանն է։ Հավաքում եք մի հատ սառնարան։ Ունեք սառնարան։ Մի հատ սառնարան։ Կաթի սառնարան։ Արդեն ինքը տարողությամբ բայց մի քիչ փոքր այս տոննու կես տարագությամբ, բայց ձեռով կթած կաթը դեռ լսնել ուրիշ է, բանով ապարատով կթած կաթը, իսկ ասենք կարան չէ գյուղի համար ենթադրենք բան ստեղծեն, օպերատիվ կարող են ստեղծել, կթման կետ ստեղծել, կթման կետը կարող են, մի քանի հատ ապարատը դնեն, ամբողջ գյուղի գլխականը այդտեղ կթան։ Հիմնականում սառնարան, եթե ստեղծեն, այդտեղ ավելի հեշտ կհամագործակցեն, կթման կետը իր յուրահատկությունները ունի, բայց եթե օրինակ դուք սառնարան հիմնեք, մենք էլ կփորձենք արդեն ինքը գրավիչա լինում վերամշակողի համար գալ ստեղից կաթը ձեռք բերել։ Այս խոսակցությունից ի՞նչ ենք եզրակացնում։ Որ հա դուք ճիշտ եք անում, որ այդ հարցը բարձրացնում եք։ Բայց Միքայել, դուք պետք է անեք, Միքայելը մենք պետք է անենք։ Որովհետև տենց գնալ էսօր մթերողին ասել գնա այդից կաթ վերցնում, թե ինքը ասում է, ես բերում եմ ին որակական ստանդարտին չի համապատասխանում։ Հետո էլ այդ
այդ կաթից արտադրանքը արտահանում են, հետո նաև այդ է պատճառը, որ փակում են, ասում են ձեր արգել արգելք են դնում արտահանումների վրա, որովհետև գալիս են նայում են, ասում են ձեր արտադրական ցիկլը, որը սկսում է կովը կթելուց, չի համապատասխանում։ Հիմա դրա համար պետք է քայլ անեք, հիմա ես անդադ խելացի անաստագումերի մասին էի ասում, նախարարի տեղակալը ավելի հեշտ բան հուշեց։ Գյուղով հավաքվեք, այդ լիզինգի բանը ինչ ենք անում, 20% իրան 20% վճարում են, այդ ձեռք բերված սարքավորումը ինքը դառնում է հենց գրավի առարկա, մենք 10%-ային կետը վարկի կառավարությունն է վճարում 5 տարի ժամկետով, ինքը ընդհանուր առմամբ դուք ոնց որ օգտագործման վարձ եք վճարում, բայց 5 տարի հետո ձերն արի այդ սառնարանը դնում եք, գյուղում օրինակ ստեղծում եք կթի կայան, գյուղի ամբողջ գլխականակը գալիս է իրիկունը կթելուց առաջ առավոտը, մտնում է տեղ, այդ ապարատով կթվում է, կաթը բան է առվում, կուտակվում է տեղ, հիմա այդ ճանապարհն է կա, մթերողը կգա կտանի, փողը կտա, այդ փողը կբաժանեք ձեր մեջ, ես ա ձեր, հին ձևով չի լինելու աշխատանքը, հասկանում եք, ես քանի անգամ մթերողների հետ հանդիպել եմ, իրանք ասենք ես բաներ կա, որ ես էլ չգիտեի, բայց կաթի ստանդարտներ կա, որ կաթը պետք է կթելուց հետո պլյուս 4 աստիճանում պահած, այսինքն պետք է պլյուս 4 աստիճան լինի, որ իրանք տանեն հետո արտադրանք ստանան, հասկանում եք, պետք է այդ բանի ասելով չի, պետք է շահագրգռություն ձևավորել, եւ որակով կաթ ունեք, հեզա կառավարությունից ինչ հասնում, ա ճանապարհ սարքել, սարքեցինք ճանապարհը, բ լիզինգի ծրագրով օգնել, որ կթի սարքը առնեք, սառնանա առնեք, այդ դրանից հետո մենք արդեն նախարարությունը կարա ուղղորդի, ասի ժողովուրդ, այստեղ օրական այսքան կաթ ստեղ կա, այսքան կողքի գյուղում կա, իր համար է շահագրգռություն կլինի մեծ ցիստերով գալ գյուղերից կաթ հավաքել տանել, այսինքն պետք է իրար հետ արեք, էլի այդ ռեժիմ, որ կառավարություն արա, մենք էլի անենք, բայց մեր բաժինը կարա կանի աշխատանքի, մնացածը դուք պետք է ճանապարհ մեզ պարգևեցիք, հետո կոնկրետ ես շատ ուրախանում եմ, որ մեր Հանրապետության տարբեր բնակավայրերում մեր նշանավոր սպորտմենների անունով բազաներ եք ստեղծում սպորտային։ Մենակ մենք ունենք Ստեփան Սարգսյան, Դուբյանյան ճանաչում ենք Շահույթից, մենակ իմ խնդրանքը, որ մեր 9 բնակավայրում, Թումանյան խոշոր ցանցանիքի որևէ մեկում, մի որևէ թեկուս Շամարտի, Ծանրամարտի կամ… Բայց ասեցին ինձ ասել լինի, իրանք ստեղծում են ինչ-որ մի բան։ Չէ, ես դեռ միջև հիմա տես բան չկա, կամ գոնե… Հոբելյան պետք է լինի, կարծեմ ինձ, ինձ նախարարությունից այդ թեմայով ինչ-որ բան ասել։ Այդ քանը ես չգիտեմ, պարոն Վարչապետ, բայց… Անաձուկա։ Ես խոսքը, պարոն Խաչատրյան, ես մեր 9 բնակավայրի մասին, կամ ֆուտբոլի խաղադաշտ, ասենք ես 9 գյուղերից որևէ մեկում, ասենք Լորուտում, Քարինջում կամ որևէ տեղ, էլի, որպեսզի սպորտը մի քիչ առաջընթաց լինի։ Ֆեդերացիայի նախագահ այսօր մեզ հետ էր, մեզ հետ է, ասենք նա, Ժորժ ջան, այդ ինչ որ մեկ ասում եք, մեր ծրագրերն են, այսինքն ես եմ անդադ հետևում, եք ասում եմ, որ բոլոր տեղերը մարզական կենտրոններ պետք լինի, ես էլ լինի, այո, հերթով պետք է անենք, բայց ուրիշ բան, հիմա տեսեք, մենք ինչ պրոբլեմի առաջ ենք կանգնած, որ քանի անգամ մրցույթներ են հայտարարվում, չի լինում, այսօր քանի դեպք եղա, որ ասեք մրցույթ չի կայացի, մրցույթ չի կա, այսօր հանրապետությունում այնքան շինարարություն կա, բոլոր շինարարական ընկերությունները, այդ այսպես կոչված տենդերները, բոլորը շահել են, գործեն, հիմա նոր գործ չեն վերցնում են, այսինքն մենք խնդիրը մենակ նրա մեջ չի, որ տենդերը շահելու մեջ չէ, խնդիրը նրա մեջ չի, որ կառավարությունը անի, կառավարությունը ինքը շինարարություն չունի, կառավարությունը մրցույթ հայտարարում, ընկերությունները գալիս են շինարարությունն անում են, իրան շահույթը իրանց համանում, մեր ճանապարհը մեզ համանում, բայց հիմի այդ պրոբլեմներ ունեն, բայց այն ինչ որ դուք ասում եք մեր ծրագրերի մեջ է, որովհետև այո, որովհետև դա առողջության հարց է, նախ երեխեքի կրթության հարց է, առողջության հարց է, անվտանգության հարց է, որովհետև կոփված պետք է լինի սերունդը, սպորտով պետք է զբաղվեն, եւ ինչի մենակ երեխեքը, մեծահասակների համար էլ, մեծահասակներն էլ թող գնան ֆուտբոլ խաղան, սպորտով զբաղվեն, որովհետև դա էլ է, չէ, առողջ ապրելակերպը շատ կարևոր բան է, անպայման կանենք, բայց հերթով, ցավոք ամեն ինչ միանգամից չենք կարող անենք։ Շատ լավ, ես եմ շնորհակալ։ Կրկին անգամ շնորհակալ եմ ձեզ։